Լիբանանը համայնքային երգիր է։ Լիբանանի խորհրդարանը կփականա 128 աթորե, որուն ըստ 1989 թվականի Թաիֆի համաձայնության 64 աթոր վերաբահված է քրիստոնյաներուն եւ 64 իսլամներուն։ Հայ համայնքը կնկատվի Լիբանանի 7 գլխավոր համայնքներն 1-ը։ Անոր վերաբահված է 6 աթոր, 5 հայ արաքելական եւ 1 հայ կաթողիկ է։ Այս տարի երեսփոխանական ընտրությունները դեղի պիտի ունենան մայիս 15-ին, 15 ընդրաշրջանի միջոցով։ Լիբանանահայության կենտրոնացումը պիտի ելա մեթնի ընդրաշրջանը, առաջին Բեյրութի ընդրաշրջանն ու առաջին Բեկայի ընդրաշրջանը։ Առաջին Բեյրութի ընդրաշրջանին մեջ լիբանանահայությունը պիտի ունենա 4 ներգայացուցիչ, մեթնի մեջ 1 ներգայացուցիչ եւ Բեկայի մեջ 1 ներգայացուցիչ։ Այս երեսփոխանական ընտրություններուն Տեխնազուներու ջամփով իրենց մասնակցությունը պիտի բերեն Լիբանանի հայ քաղաքական գուսակցություններն, հայ հեղափոխական դաշնակցությունն ու սոցիալ-դեմոկրատ հնչակյան գուսակցությունը։ Հայ երեսփոխանը երկյակ պարտականություն ունի Լիբանանի մեջ։ Նախ իբրև Լիբանանցի երեսփոխան, իբրև համայն Լիբանանցի ժողովուրդը ներգայացնող երեսփոխան, երկրի դիմակրված զանազան հարցերում մեջ։ Երկրորդ պարտականությունը զուտ հայկական պարտականություն է, որտեղ մենք հոս Լիբանանի 7 գլխավոր համայնքները մեկնենք, եւ երգիրը իբրև համայնքային երգիր տագավին կարեւորություն ունի, որ յուրաքանչյուր համայնքի երեսփոխան իր համայնքի հետ կապված հարցերուն մեջ ավելի միջամուխը լա։ Խորհրդարանական ընտրություններուն առաջադրված մեկ այլ տեխնազու Արամ Մալյանի խոսքով կարևոր է տեխնազուներու գաբը համայնքի հետ, այնինչը որ հնարավորություն կուտա լավակույնս սպասարգելու անոր շահերը։ Մենք բնականաբար ընդդուրթյան մասնակցեցանք հաղթելու նվադակով եւ ադ ուղությամբ է որ կընթանան բոլոր աշխատանքները, որպեսզի գարենանք քաղուտը ճիշտ ձևով ներգայացներ Լիբանանի խորհրդարանեն ներս։ Գաղտնիքը չէ, որ Լիբանանը գտնվի դժվար վիճակի մեջ, եւ պետք է իրաբաշտ լինենք եւ ասել, որ լուծումը դյուրին չէ, բայց պետք է որ որոշ դերեմը սկսի լուծումի դժվար կորձին։ Ընդրաբայկարին կմասնակցին նաև անգախ տեխնազուներ։ Ինչպես որ գիտեք, մեր գացությունը շատ ցավալի գացությունն է, մանավանդ ժողովրդի գացությունն եւ երկրի գացությունը շատ ցավալի է։ Հուսամ, երբ որ գրնամ երեսփոխանը լալ, այսինքն ոչապ որ գրնամ օգնել ժողովրդին եւ ժողովրդին կովը լավ եւ նոր շունչ տանք աս երկրին եւ նոր արյունը լա։ Խորհրդարանական ընտրություններուն աշխուժ մասնակցության հարցին անդրադարձավ նաև Արամ Արաչին Կաթողիկոսը իր Սուրբ Զատկվան բատկամին մեջ։ Անլիբանանահայության գոչ ուղեց մասնակցել ընտրություններուն եւ ընդրել հայ համայնքի արժանավոր զավակները, որոնք կայդար գործունեություն ծավալած են մեր քաղաքային ցանկեններս եւ մոդեն եգեգեցվո։ Լիբանանի այս ճգնաժամային օրերուն քաղաք երեսփոխանական ընտրությունները վճռորոշ են ու հույս կներշնչեն Լիբանանի ժողովրդին ընդրելու իր արժանի ներգայացուցիչները, որոնք տնտեսական ապահովական ընկերային եւ քաղաքական բարեկարգումներ ու պիտի ցկտին։ Փաթիլ Մգրդիչյան, Լուրեր, Բեյրութ։